Հիմա դեպքի վայրը զննում են, որպեսզի ձեր հարցերին ստույգ կարողանամ պատասխանեմ, զննության արդյունքները ձեզ կներկայացնեմ։ Իսկ ինչ վարկածներ են նախնական շրջանառում։ Դե հիմա տեսեք։ Հիմա լրի, այ հենց հիմա այդ գործողություններն է արվում։ Բայց առաջին հատկից չէ՞ որ արդեն երկար ժամանակ։ Մենք հայտնաբերել ենք Կուտուհանի դին։ Հիմա ստուգողական տեղում դեպքի վարի զնությունը կատարվում, որպեսզի գործողության արդյունքում մենք ձեր հարցերին ես կարողանամ պատասխանել։ Ինչ որ ես տեղյակ չեմ։ Եղել է բնակարանում եք այլ մարդ բացի իրենից այդ պահին։ Մենք որ եկել ենք դեպքի վար, եղել է կինը եւ հայրը։ Այսքանով։ Ես տեղյակ չեմ։ Հիմա ինչ են ասում։ Հիմա հայրը ինչ են ասում։ Իրենք են հայտնաբերել, թե իրենք ներկայությամբ է եղել։ Նախնական այն ինչ որ մեզ օպերատիվ ծառայողները ներկայացրեցին, եկել են իրանք դեպքի վայր, կինն է հայտնաբերել։ Այսքանը։ Ես մնացածը տեսախցիկներով բան լրիվ կճշտենք, ամբողջական ինֆորմացիան կտամ։ Խոստանում եմ ձեզ։ Հիմա դեպքի վարի զնությանը մասնակցում են նաև դատական բժիշկներ, որոնց մասնակցությամբ դիակի զնությամբ կպարզենք, քանի վնասված։ Ինչ հարաբերական հրազենի հետքեր կան, այդպեսի տեղեկատվություն։ Ես ներսում չեմ եղել, այս կոնկրետ ներսում, որովհետև դեպքի վայրում ավելորդ հետքեր չթողեն։ Իսկ ձեզ ինչ են հաղորդել։ Չեմ հարցրել, ընդամենը հանձնարել եմ աշխատել։ Պարոն Մելիքյան, հարևանների դեռ ոչ, դեռ ոչ։ Մենք հիմա տեսախցիկներով աշխատում ենք, այդ հարցի պատասխանները կլինի։ Եթե տեսնում եք ամբողջական տեսախցիկներով կահավորված է, որպեսզի այդ ինֆորմացիան չկորի, ապա ցույց չկորցնենք, այդ վարկածով, այդ առումով աշխատում ենք։ Տեղյակ չեմ, դեպքի վայրը որ վերջացնենք, արդեն որ գործ կհարուցվի, ամբողջական դու կտեսնեք կիմանաք։ Այսքան էս պայն այսքան։ Որից է կասկածելի բան միջև այս նկատել են, այսինքն Կուտոյանի վարկագծում փոփոխություն։ Հարևաններին դեռ չենք հարցը։ Հարազատները, կինը, հայրը։ Հիմա իրանք նենց վիճակում են, որ ինքներդ հասկանում եք, էլ եկել է կինը ու ամուսնուն։ Իսկ ինչ վարկածի են իրենք հարկված, այսինքն ինքնասպանության հանրականություն։ Չեմ խոսել, չեմ խոսել։ Ճիշտն ասած, մահրամասներից տեղեկ չեմ։ Երբ է դեպքը տեղի ունեցել։ Դեպքի վարում զենք կա, այո։ Զենք։ Իրեն չեմ տեսել ես այդ զենքը, որ հիմա մասնագետների մասնակցությամբ զնությունը կատարվում է, ասում եմ, ես դուրս կգամ, ձեր բոլոր հարցերին կպատասխանեմ։ Եթե զենքը չեմ տեսել, զենքի համարը չեմ տեսել, ես ո՞նց ստուգեմ, որ տեսնեմ օրինականա թե անօրինական։ Որքան կտևեն քնչական գործողությունները եւ երբ կլինի արդեն։ Դե բավական կտևի գենետիկներ, դատաբժիշկներ, քրեագետներ, մի խումբ մասնագետներ են ներգրաված։ Կվերջացնենք, ես խոստանում եմ, դուրս կգամ, ստեղ եմ ես դեռ։ Ես չեմ գնում, գնալուց ես ձեզ կասեմ, որ գնում եմ։ Այսքանը։ Քնչական կոմիտեի վարիթում քննվող որևէ գործով ես տեղյակ եմ, որ ներգրավված չի որպես վկայ, ՀԿՑ-ի տեղեկություն չունեմ։ Հա, չգիտեմ, չգիտեմ։ Այսքանը, ես ձեզ կգնամ։